Աղուհացով Անուշ տրամադրությամբ բարի երեկո, ուրախ ենք ձեզ ողջունել, իսկ ես այսօր աղուհացով կդիմավորեմ մի շատ հետաքրքիր հյուրի, որովհետև դեռ տարիներ առաջ նրանք մեր անկախ հանրապետությունում կարծես վերաիմաստավորեցին, ամեն դեպքում նրանց միջոցով դա դարձավ պոպուլյար երգիծական քաղաքական հումորը, իսկ Նարեկ Մարգարյան այսօր մենակ չէ, այստեղ աղուհացով ես կդիմավորեմ նաև նրա տիկնոջը, համեցեք Մաշա Գասպարյանին եւ նրանց որդուն Մարկ Մարգարյանին։ Բարև ձեզ, ես ձեզ աձուհացով ու սիրով կդիմավորեմ։ Գիտեք, ոչ մի անգամ արտակ, ոչ մի հաղորդում չեմ դիմավորել։ Գիտեք, սա Մարկի ձեր առաջին անգամ, Մարկ, ամբողջ կյանքում կհիշես, որ աղուհացով ես դիմավորել են։ Ձեզ էլ, Մաշա։ Մեր հյուրերի 95%-ին աղուհացով։ Մեկ էլ կյում չեն ունին այն Ռուսաստանում դիմավորել։ Դե մենք մեր բոլոր հյուրերին դիմավորում ենք։ Համով ասում եմ։ Համով, հա։ Համեցեք այստեղ, խնդրեմ, Նարեկ, դուք այստեղ կարող եք կանգնել։ Նախ ուրախ ենք ձեր ընտանիքին ողջունել աղուհացի տաղավարում։ Շատ գեղեցիկ ընտանիք ունեք, երբ լրագրողներն են որոշակի հոդվածներ են տպում, այնտեղ կոմենտները կարդում ենք, մեկնաբանությունները։ Հիմա պատմիր, Նարեկ, քանի տարի առաջ եք հանդիպել եւ որտեղ եք հանդիպել ձեր տիկնոջը։ Ես հանդիպել եմ Մաշային 2010 թվականին եւ այնպես էր ստացվել, որ իր դասախոսնեի։ Ահա, հա, ընդ որ երբ որ էլ արդեն իր դասախոսը չէի, ասենք կարևոր պահը, ընդ որ։ Բայց երբ դուք նրա դասախոսն եք, դուք նկատել էիք արդեն։ Այո, հա, տաղանդը զգացել էի։ Տաղանդից բացի սիրահարվել էի։ Հա, հա, սիրահարվել էի, բայց դա այդ ֆորմալ մասը կար, նույնիսկ կուրսայինի ղեկավարն էի, պատկերացնում ես, հա, որը ինքը պատվով պաշտպանեց։ Ես պատկերացնում դուք որքան եք մաշին այդ դեպքում չարչարել, հարցեր եք տվել, հանդիպումներ կազմակերպել։ Հա, ես բեն բարի դասախոս չեմ եղել, էլ էլ խստապահանջ, բա։ Դենց սկսեցինք հանդիպել, ամուսնացանք եւ արդյունքում, ահա։ Հրաշք Մարկը լույս աշխարհ եկավ, որ ի դեպ ես քանի որ Նարեկին վաղուց եմ ճանաչում, Մարկը այն ժամանակ փոքր երեխա էր, հիմա որ մեծացել է հասկանում ես, որ մենք բոլորս ենք մեծացել։ Հա, շուտով ինքը ամենաբոյովն արել են ըստը։ Ի դեպ այս տարի մեր ամուսնության 10 ամյակներով։ 10 ամյակ, մենք շնորհավորում ենք։ Մաշ, դու էլ ասա, երբ հետաքրքիր է ուսանողն էիր եւ Նարեկը ձեզ դասավանդում էր, դուք հասկանում եք, որ մի օր նա ձեր ամուսինն է։ Չէ, ես չի հասկանում, մտքովս էլ չեր անցնում ու չի հասկանում, ինչի է ինձ շատ տանջում, ասում թող բոլորը գնան, դու մնա, որ կուրսային աշխատենք։ Կուրսային ինքը բարդ պրոցես է, չենք ուզում շբթպել է կուրսային այդպես։ Եվ դուք իսկապես նրա գիտելիքները ինչպես է գնահատում, խնդրում եմ մոռացեք 10 տարվա ձեր ամուսնությունը եւ նրա գիտելիքները եւ որպես մասնագետ անաչար գնահատական տվեք։ Լավ։ Գերազանց այդ արդեն ես եմ, էլի։ Ահ, եւ այսպես էլ ձեր ընտանիքը հետաքրքիր վստահ եմ հաճելի հումորով էլ անցնում է։ Դուք այսօր մեր խոհանոցի ղեկավարը կլինեք, Մաշա, ասացեք, խնդրեմ, մեր հեռուստադիտողներին ներկայացրեք, ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր մենք պատրաստելու ենք pancakes, ինչի pancakes, որովհետեւ մեր բոլոր ծանոթները մեզ ասոցացնում են դրա հետ, ամեն շաբաթ օր ես եւ Մարկը, Նարեկը չի խառնվում այդ գործընթացին, երևի առաջի անգամ է տեսնելու ոնց ենք պատրաստում, բայց համտեսում են անպայման։ Ես եւ Մարկը ամեն շաբաթ պատրաստում ենք pancakes, մի քիչ շատ ենք անում, որ նա կիրակի եւ կիրակի ուտում ենք շաբաթ եւ կիրակի։ Մեր առավոտյան նախաճաշը ամեն շաբաթ կիրակի pancakes-ն է կամ նմանատիպ վաֆլիները։ Մաշան իր Instagram-ում ամիշտ նկարագրում, անդադ մարդիկ բաղադրատոմսը հարցնում են։ Հիմա առիթ է։ Հարգելի հեռուստադիտողներ, Մաշայի pancake-ը շատ պոպուլյար է սոցիալական մեդիայում, իսկ հիմա արդեն դուք էլ կտեսնեք, թե ինչպես են պատրաստում։ Մարկ ջան, պատմիր մի փոքր, շաբաթ կիրակի ո՞նց եք պատրաստում, ի՞նչ եք անում, դու ինչով ես օգնում մայրիկին։ Դե ես այն խմորն եմ լցնում։ Ահա։ Կարողանում ես։ Հա։ Ո՞նց է սարքում խմորը։ Սենց ինչ որ ձևով է, այդ մասը չեմ նայում։ Ահա։ Բայց սենց լցնում եմ, այն բանի վրա, որ պիտի դնենք ջեռոցը տականը։ Ահա, հետո։ Այդ սարքում ենք, տենց այդ խմորը լցնում ենք ապսեի մեջ ամեն մեկը, այն հետևի առ դիմացի մասը տականում է ու նոր հանում ենք։ Դուք շատ լավ հարցազրույց եք տալիս, գիտեք, շատ հեռուստատեսային ազդավորություն եք։ Ինչու՞ է, որ իր հետ կովիդի տարին մենք բովանդակալից շատ հարցազրույց։ Շատ հարցազրույց, ես հիշում եմ, հիմա որ մեծացել եմ, ուղղակի արդեն ավելի դու կարող ես հեռուստատեսության ճանապարհը շարունակես։ Ուզում ես հաղորդավար դառնալ։ Է, սա արդեն լավ ազդակեր, որ հայրիկին հեռուստացույցով նայում ես։
Իսկ հիմա YouTube-ով երևի, որ հետև հիմա սոցիալական մեդիա է, նայում ես, հետևում ես հաղորդումներին։ Մի անգամ էլ չես տեսել հեռուստացույցով։ Դե մի քանի անգամ։ Շատ լավ, բարձր։ Մենք համբուրգերի մասը։ Համբուրգերի մասը, եւ որ գովազդ է կարել, ինչ որ մի բան։ Շատ լավ է, կարևորը երեխան նայել է։ ABC մակրո միջոցների տեսականին նորույթ է հայկական շուկայում, սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Եվ ինքներդ եք հասկանում, թե որքան ամփոխարինելի են այս մակրո միջոցները կենցաղում։ Խոհանոցային Երուսեռից հետո, երբ հարկավոր է կուտակված սպասքը լվանալ, ընդամենը կաթիլ ABC եւ այդ ամենը միանգամից դուք կարող եք տեսնել արդյունքը, որքան արագ է մակրվում տարածքը։ Անարեք, որքանով ես ինտեգրված ընտանեկան process-ներին, հիմա Մաշա հետ ու Ցեզարից կհարցնեք, հետո Մաշայից իրական տարբերակը։ Խոսքը շաբաթ կիրակի մասն է, ես շաբաթ կիրակի երկար վասկեր ունեմ կամ հեծանիվ։ Այդ նշանակում եմ 2-3 ժամ տանը չեմ գալիս, եմ քենքենքը դրված է, որը տենց լրիվ զրոյացնում է վասկին սարքը։ Ահա, որտեվ տենց խմոր աշխատում եմ արդեն դե քիչ ուտել, բայց շատ սիրում եմ։ Նորեկ դու այնքան կիլոմետրերով ես քշում հեծանի, որ դու ինչ ուզես պիտի ուտես։ Թվում է թե հա, չէ՞։ Թող գներես, բայց դու ինչ ուզես պիտի ուտես։ Սկսես եկել։ Թվում է հա, բայց ժամանակի հետ ոնց որ գնալով պետքա էլի մեկա հետ։ Նկատի ունեք տարիքը իրանան։ Հա, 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 պետքա խմոր չուտես։ Խմոր չուտես ու վեր։ Ոնց պետք է խմոր չուտես։ Մաքրումը քես քիչ ուտում։ Գմերուկը կարելի է ուտել որովհետև այդ մարկի հարցը։ Գիշերն ես ուտում։ Հա, ձմերը գիշերն են։ Ճշմարտությունը լսում ենք երեխայից եւ հիմնականում դա այդպես է։ Ու պանրով, պանրով։ Ու պանրով, պանրով եք, բայց ուտում։ Մենք չկա։ Դե։ Կմեծանաս կբացի այդպես։ Այսօր մարկը մեզ լավ անակնկալներ է մատուցելու։ Մաշա, հետո ինչ ենք անում։ Ինձ մի հատ հարի չափ։ Հարի։ Ահա։ Ալյուր։ Ալյուրը պետք չէ։ Ալյուրը այդտեղ արդեն։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ լիարժեք տիրապետում եմ pancake-ի բանը։ Լսի, ինքը էլ ամերիկյան բան է, չէ՞, դե համարում է շատ էս ամերիկյան։ Ամերիկան այնքան վատն է։ Pancake-ը։ Ու շատ տեղեր են փորձ, ու տեղեր, որ մարդիկ շատ գովացել են, ասել են, չէ՞, այստեղ են իսկական pancake-ն է։ Էնֆոր չէ, էլի մեր մոտ ավելի լավ է։ Իդեպ ես մեր տանը առավել եմ։ Իդեպ եթե նկատել ես, այդպես է, օրինակ մեքսիկական խոհանոց, մենք տարբեր խոհանոցի էլի այսպես ապուրները պատրաստում ենք կամ ճաշատ խինկալին էլ մեր խինկալին։ Օրինակ ես Երևանի խինկալին։ Ոչ թե դա ուզում եմ մեզ գովել, բայց ներերցում մեր մոտին ավելի համեղ է։ Հա, այնտեղ եթե այն ամենաթոփ տեղերը չես գնում, հիմնականում սաղ մասը տարած։ Այս շաքարավազը։ Այո, դա շաքարավազը։ Այսպես աշկա չափով է։ Իսկ վանիլին կամ ինչ-որ մի բան։ Վանիլին, սոդա։ Մի քիչ պյուրեին նմանացավ բուխարնի։ Դա։ Բայց ես ոնց օգտակար զգամ։ Բայց դու տանը շատ ես։ Դու ուղղակի որպես հայտնի դեմք եկել ես մեր հետ։ Ձեր դու հա հայտ եմ անում։ Հայտ եմ ասել լայք ենք ու համար։ Դե բանը լայք եք բաժանորդագրվեք։ Մարդ դու շատ լավ վարում ես մեր ծրագիրը, ապրես, կեցես։ Ինչպես է սովորում դպրոցում։ Լավ, գերազանցիկա։ Դե հիմա գնահատական։ Հիմա գնահատական չկա, դա դասանա։ Եի դեպ մարանիկ ընկերության այս վանիլիները շատ համեր են։ Օրագրերում դնում են, հա գնահատական։ Բախի չեն դնում որտաս։ Կամ օրագիր ունես, չես բերել։ Դե ինձ ես ուզում եմ հյուրասիրել նոյան ընկերության շատ համեր։ Պերֆեկտո։ Բանանի հյուր։ Բանանի, այո, համով։ Իդեպ մեր հեռուստադիտողներին ասեմ, որ ապակե տարաներով առանց շաքարի եւ հանգիստ կարող եք երեխաներին նույնպես տալ, դրա համար մարկ, ես հիմա արի գնանք միասին, այնտեղից կընտրենք քեզ համար հյուտ։ Գնանք։ Գնացինք։ Դաշտում ծայնա։ Ես շարունակեմ, հա։ Իսկ ես իհարկե դուք շարունակում ներս կանեմ նոյան հյութը, բանանի։ Որ հյութերից ես ուզում։ Ջանից։ Շատ լավ։ Մեր գործընկերն է Նոյան Ապրանքանիշը, որը ավելի քան 20 տարի հայկական շուկայում է եւ վաղուց ապացուցել է, որ որակի առաջատար է։ Ընկերությունը իրականացնում է արտադրական ամբողջական ցիկլ մրգերի եւ բանջարեղենի աճեցումից մինչեւ վերամշակում եւ փաթեթավորում։ Նոյանը արտադրում է բնական հյութեր, որոնք 100% բնական են եւ կարող են դառնալ ձեր ու ձեր երեխաների սննդակարգի անբաժան մասը։ Դե իսկ պահածոները առանձին պատմություն են, դրանք պատրաստված են հայկական ավանդական խոհանոցի բաղադրատոմսերով, միայն հատընտիր բանջարեղենից եւ բնական բաղադրիչներով։
Դե ինչ, մինչև Մաշան հարում եմ եւ երևի թե մի հասար զանգված կդառնամ։ Ես առաջարկում եմ ձեզ խաղալ այս խաղը, ապա ընկերության Prime set-ը կլինի ձեր, իդեպ եթե հյուրեր են գալիս, կարծես թե դուք օգտվել եք։ Հյուրեր չեն գա, մենք ինքներս հարցերը կլուծենք։ Շատ համեղ է դուք օգնեք։ Օգնեմ պետք։ Դե ինչ, նախ ասենք, որ Աթենքի աղիքով նրբերշիկ դերեմ։ Գալիս է, ռազըբ։ Հա։ Ռազնը դու։ Դե իրան կուտեն։ Ռազնը կուտի դրանից։ Միշտ տանը ունենում ենք եւ շատ համով է, եւ կարեւորը կացնային կա պանրով, կա նրբահամ, կա վիեննական, եւ այս նրբերշիկները մանկուց մեր հիշողությունների մեջ տպավորվել են, եւ հարցը հետեւյալն է։ Նարեկ, Մաշա, Մարկ, ուշադրություն։ Հարց. Քանի աշխատակից ունի Աթենք ընկերությունը։ Տարբերակ առաջին 100, տարբերակ 2 250, տարբերակ 3 500 եւ տարբերակ 4 900 աշխատակից։ 900։ Ապրես մարդ, որտեղից գիտես։ Մարկ, դու այսօրվա հաղորդման սուպերստարն ես, համաձայն ես։ Դե, թխի։ Ապրես։ Շարունակիր, դու պատրաստ ես։ Երեխան սկսեց օգուտ բերել։ Երեխան սկսեց օգուտ բերել։ Ահա այս Աթենք ընկերության Prime set-ը արդեն կլինի։ Մարկ, սա կոնկրետ քո մրցանակն է, որտեղ դու ճիշտ պատասխանեցի։ Ես պետքա միջև վերջ ուտես։ Այո։ Ես չեմ կարող։ Ես սա արդեն դնեմ այստեղ, միջև մենք շարունակենք ու արդեն ընթացքը բաց կլինի։ Արդեն միասեր դարձավ մեր զանգվածը։ Մի քիչ ալյուրա պետք ուղղակի ավելացնենք։ Մի փոքր ալյուր ավելացնենք, հիմա արդեն կմոտեցնենք։ Ո՞նց գոնե ձևի համար, ասես մի երկու հատ պտտեմ, որ չասեն, այդ տղեն ի՞նչ չէր եկի այդը կանգնել։ Ի դեպ, Նարեկը համեղ է պատրաստում։ Նարեկը շատ Ինքը չի տեսել այդ process-ը, որովհետև իր ծնվելուց եւ գիտակից կյանքից հետո Նարեկը չի պատրաստում տանը։ Բայց երբ մենք նոր էինք ամուսնացել, Նարեկը ինձանից շատ էր պատրաստում։ Ձեզանից, հա, հետո ամուսնացա, երեխաներ ունեցա։ Տենց են խաբում էլի։ Տենց խաբնվեցի, ամուսնացա։ Ասացի դե ինձ պետք չի շնորհակալություն պատրաստել, Նարեկը կպատրաստի, հետո ինձ սովորացրեց եւ ձեռքերը լվաց այսպես ասած։ Բայց մի քիչ շատ արա էլի արժումը։ Ինչու՞։ Դե խառնի կտեսնենք ոնց։ Դե որ մասի սարը էլի ստանանք։ Որ մասի սարը ստանանք։ Մարկ, դու շարունակում ես մեզ զարմացնել, մենք դեռ քեզ հետ առանձին հարցազրույց կանենք։ Դու կընդունես մեր հրավերը հարցազրույցի առաջարկը։ Կմտածես։ Եթե շատ զբաղվաս։ Եթե շատ զբաղվաս չլինի։ Մաշա, նայ մի փոքր պատմե, քանի որ միշտ չէ որ հնարավորություններ ունեմ ձեզ հետ զրուցել։ Ինչպիսին է Նարեկը տանը, իսկապես նա մենք էկրաններին որ տեսնում ենք միշտ հումորով, միշտ կենսախինդ եւ դժվար է արդյոք Նարեկի հետ կենցաղավարությունը կիսել ապրել նրան։ Ես որ չեմ տեսել, չեմ կարող։ Մարկած մեզ որ կենցաղավարությունից։ Ճիշտ ասում ենք, Նարեկին շատ քիչ ենք տանը տեսնում։ Երևի չեմ հիշում տենց մի հատ ամբողջական օր, որ մենք իրա հետ անցկացրած լինենք։ Ո՞վ ասես, որ դու տանը չէ, մենք պապայի հետ լավ ժամանակ ենք անցկացրել։ Դուրս ենք եկել, ֆրեշ ենք խմել, հետո գնացել ենք ժամոտ։ 10:00 Երեխան հայտնում է ճիշտ մարդություն, հա։ Մենք հետո կպարզենք, Նարեկ, ձեր տարբերակն է կլսենք։ Մենք կլսենք ընտանիքի 3 տարբերակ։ Քանի որ սպորտը քանի տարի է մտել է մեր ընտանիք, շատ սուղ է ժամանակը, բայց աշխատում ենք երեքով միշտ ինչ-որ ֆիլմ գնալ դիտել։ Հիմնականում երեխայի շուրջ ենք կառուցում մեր օրը, անգամ երբ գնում ենք այլ երկրներ, ինչ որ Disneyland են գնում, այստեղ էր որ Legoland Գերմանիայում օրինակ Legoland գնացին։ Այո։ Այնպես որ տենց family time։ Այո, family։ Դու քանի տարեկան ես։ 7։ 7։ Ապրես դպրոցում որ դասարան։ 7 տարեկան դես որտեղ եղել։ Սուխումի։ Սուխումի ամեն 2 տարեկանում։ Շուտ թիմիկվա սերունդը մի տեսակ շատ առաջ է, դուք երիտասարդ ծնող եք ու կարող եք նկատեք, էլի, այսինքն համեմատականությունը մոտ լինի։ Ինչպիսին են թիմիկվա երեխաները, ինչ որ զարմանահրաշ են։ Մարկը մեզ օրինակ։ Դե ինձ չգիտեմ, մենք ախր մեզ չենք հիշում այդ տարիքում, միշտ բոլորը դες մտածում են, որ հա, բան, բայց ինչի՞ չէ, էլի, պետք է երեխան միանգամից ամեն ինչը ըմբռնի, իրանք ավելի լավ հասկանում են ինչ որ տեխնիկան, ինչպես օգտագործել։ Համակարգիչը լրիվ ընկալում են sense առանց մտածելու, շատ ինտուիտիվ մակարդակում, էլի, ինչ որ միշտ տարիքով մարդկանց երբեմն դժվար է իրանք համար sense շատ հասարակ բարձ։ Ուզում եմ ասեմ, որ ստանալու ենք այսենց թթվասերի խտության։ Այսինքն, երբ որ սա բարձացնում ես, ծորալու, հա, ինտենսիվությունը։ Իդեպ, թթվասերը մենք կտրել ենք Աթեն ընկերության, ինչպես միշտ, որովհետև դրանք շատ թարմ են, անարատ եւ հայոց հրաշալիներում են լինում։ Նո։ Թթվասեր ոչ։ Վայ, Մարկ։
Եվ միացնենք տաքանաթավան, չկպչող թավայ է մեզ պետք։ Մեր գործընկերն է Կաթեն ընկերությունը, որը ներկայանում է բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի տեսականիով։ Կաթնամթերքը 100% բնական է եւ արտադրվում է Ծաղկաձորի անտառաշատ սարերում, ունի սեփական կովերի ферմա եւ ամբողջ տեսականին արտադրվում է սեփական գործարանում։ Կաթենին առաջարկում է անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գտնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Կաթնամթերքի ամբողջ տեսականին հասանելի է Երևանյան սուպերմարկետներում։ Եվ որ ամենակարևորը, միշտ թարմ է, մենք վստահեցնում ենք, մեկ անգամ փորձելուց հետո հաստատ նորից կնախընտրեք Կաթենին։ Նարեկ, մի փոքր նաև համեցիր այստեղ, ձեզ հետ զրուցենք։ Իմ վրա ոչ ոք չի ջղայն։ Իմ վրա ոչ մեկ չի ջղայն։ Առհասարակ, երեխայի դաստիարակությամբ իսկապես չես բարկանում, որն է քո մեթոդիկա։ Չէ, բարկանում եմ, պահեր կա, որ պետք է սաստել, որովհետև երեխան տենց Արի, Մարկ ջան, որ ծնվում է, պատկերացրեք, չունի ոչ մի պատկերացում կարելիների ու չի կարելիների մասին։ Ու որտեղ հնարավոր է բացատրելով, որտեղ երբեմն պետք է լինի նաև բարկանալնել, բայց կարևորը ինչա դրանից քաղում, հա, որ ինքը ամեն ինչը հասկանալով չլինի, որ իրան չի կարելի էս բաժակը վերցնել, բայց անհասկանալի պատճառով, որովհետև այտենց ոչ միտեղ չենք հասնի, պետքա կոնկրետ իմանա ինչու։ Ճիշտ է, Մարկ, համաձայն ես հայրիկ ինչ է ցած կարծիքների հետ։ Առանձնապես չհասկացավ ինչ է ասում։ Դեր Մարկը հիմա ասես ծվում է խելոք երեխա է, բայց շատ անկառավարելի երեխա ա եղել։ Եվ ես շատ խորացել եմ ծնողաբար։ Այդ 4-3 տարեկան ծնողաբարման մեջ անգամ սկսել եմ բլոգ վարել ծնողաբարման թեմայով եւ բոլորը ովքեր ճանաչել են Մարկին նախկինում եւ հիմա շատ զարմանում են, որ մի հայացքից ինքը արդեն սաստվում է։ Այսինքն միևնույն է ծնողաբարությունը, երբ տիրապետում ես այդ գիտելիքներին, օգնում է, որպեսզի երեխային ապահովությունը։ Բայց մի հատ ուրիշ բան էլ կա, ընկերս, որ արդեն ուներ երեխաներ, ասեց, որ նույնը 3 տարեկանի ճկնաժամ, այնպես ասում է, ինչ որ մի քանի ամիսա կամ շաբաթա, որ շատ անկարավրա, ասում ենք, դե ոնց կարա մոտավորապես նույն տարիքում բոլորի մոտ լինի, ու իսկապես ծեղավ, այնպես այն ճշտությամբ էր ասել, որ զարմացել էին, բայց այդ ինչ որ տենց բան է, էլի, փուլա։ Շատ լավ, եկեք պատմենք նաև Նարեկ, երբևէ ունենում եք ռոմանտիկ ընթրիկներ, որպեսզի ձեր տիկնոջ հանակը կարմա։ Մաման ուզում է, բայց չի ստացվում։ Բայնորը չունեցան Գերմանիայում ռոմանտիկ։ Այդ մենակ է ռեստորան։ Եվ մոմես բերել են տղան։ Ուղղակի դու միշտ մեր հետ ես։ Դու քչի բադու ռոմանտիկ դրամատրիցիանը փչում էիր։ Հա, այտենց գնացել էին։ Իհարկե երեխան ռեստորան։ Իհարկե երեխան պատասխանեց, մեզ համար ամեն ինչ պարզ էր, բայց Նարեկ ամեն դեպքում պաշտոնական պատասխանն ենք ուզում։ Հա, երեկոյան երեխան քնում է, մենք այս աթենքի պես մի գեղեցիկ բան, գինի։ Սեթեք պատրաստում։ Netflix, ինչ որ մատ լավ ֆիլմ եք ընտրում։ Բայց ոչ հաճախ, որովհետև Նարեկը 10-ից երեխայի շուտ ակնում։ Որպեսի առավոտը շուտ ծարդ։ Քանիսին ես արթնանում առավոտը։ Դե 7-ին։ 6-ին։ Լումա 6-ին, լումա 5-ից կես, երբ որ պետքա հերուտեղ հեծանիվով գնանք։ Դուք ել եք այդ գրաֆիկով ապրում, այդ Նարեկի ապրելու ոչ ներություն, բայց նախադեպային ոչ, ամեն դեպքում ոչ քչերն են այդ ակտիվ սպորտաձևով զբաղվում, քչերն են այդ առողջապահելակերպը վարում, հեշտ է։ Ես 7 տարի ամենք 6-ին ենք արթնանում, որովհետև Մարկը զարթուցիչի նման մեզ 6-ին, ամենաուշը 6-ից արթնացնում է, անգամ քնի մասնակիցների հետ եմ խորհրդակցել, որ փորձենք լուծում գտնել, բայց բոլորը ասում են, որ դա նորմալ մարթու 9-ից մինչև 9-ից 10-ից մինչև առավոտյան 6-ին 7-ը։ Դե շաբաթը պիտի արթնացնեմ, որովհետև պիտի արթնեմ։ Ահ, պրես դու մարթ, ապրես դու, պիտի արթնացնես ու վեր։ Հիմա կակաո եմ իդեպ ավելացնում։ Այսինքն այս մեկը փորձելու են կակաոյի տարբերակով, ու՞ր գնացիր։ Գնաց նկողից։ Շատ լավ, Մարկ, որ դա անպայման զանգի դուրը բացեմ, երի մտնես խոհանոց, որ երի զրուցենք, որովհետև դու մեզ հստակ տեղեկատվություն ես հաղորդում։ Ես սպորտով զբաղվում եմ, բայց Բարի ես գնում։ Բարի եմ գնում, այո, շատ մանկուց եմ բարում, իդե։ Իսկ ժողովրդական բար։ Չէ, լատինո ամերիկյան եւ զումբա եմ մի քանի տարի ա բարում։ Եվ մարզասրահ եմ գնում, բայց այդ այն ինչ Նարեկն է անում, կարդիոն, այսինքն վասկը, հեծանիվը եւ այլն, այդ ինձ շատ դժվար է, ես հաճույք չեմ ստանում, ինձ ավելի լավ է ես ծանր քաշային պարապմունքներ ունենամ, քան
Իսկ ես տաներքաշային եմ, դրանից հետո իմ մոտ նենց ախորժակ է ստացվում, որ դրանից հետո, հա, իսկ բոլորը դու մենք ինչ են Գերմանիա գնացել, Բերլինի մարաթոնն էի վազում։ Իմ մոտ է լողից հետո է դա։ Ու Բերլին մարաթոնից հետո 4 ժամ անց մեջ վազել եմ, էլի, ու բացարձակ չեմ ուզում ոչ մի բան ուտել։ Այդ հակառակը ախորժակը փակում է։ Նարեկ, արի խոսենք Սերգեյի մասին, ում հետ աշխատում ես, հեշտ է աշխատել Սերգեյի հետ։ Շատ հեշտ է, արդեն ոնց որ 100 տարվա իրար շատ լավ ճանաչում ենք, իրար բզիկերը տիրապետում ենք, հա, այնպես որ շատ հեշտ է։ Իսկ նույնիսկ որ բզիկ արելու, ո՞նց է հաղթահարում այդ բզիկները։ Հումորից գացողությամբ, թե՞։ Այո, այնտենց այնքան բան ինքը իրան ամեն ինչ այնտենց բան արելնում, ամեն մեկը գիտի ինչ անում, ո՞նց անում, այնպես որ այն առանց հաղորդակցվելու նույն ալիքի վրա ենք ելնի ո՞նց որ։ Տրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը ներկայացված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը եւս Վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի, գույնի, ձևի կահույքը։ Հարկավոր է միայն այցելել Վեգա։ Նարեկ, ունես մեծ երազանքներ, չգիտեմ, օրինակ Հայաստանում երգիտական առումով հաջողություններ կան, հա, այդ պրոյեկտը անում եք լավ է, բայց միշտ մարդիկ իրենց մտքում ինչ-որ մի հետաքրքիր մի բան են կառուցում։ Հա, հա, մենք հիմա շատ պլաններ ունենք, ուզում ենք ունենք պատրաստի 3 սերիալի կոնցեպտ, որոնք ուզում ենք իրականություն դարձնենք, ու կարծես թե մեկը արդեն ստացվում է։ Բարյախոժակ մարդ։ Աստիճանաբար ստեղծենք մեր սեփական արտադրությունը սերիալների, այդուհանդերձ գուցե ինչ-որ պահի կինոյի էլ արդեն հասնենք, այդ ուղղությամբ ենք աշխատում, հիմա սկսել ենք գովազդի ոլորտում աշխատել, էլի Սերգեյի հետ միասին եւ մեր մյուս գործընկերների, մեր գովազդային գործակալությունն ենք բացել, Spin Ideas Agency, որտեղ նաեւ այդ ոլորտով, որ սենստենից զբաղվում ենք, դե գործի բերումով հիմա ավելի մասնագիտացած լինի։ Մաշա, դու պատմեք ձեր գործերից, ամեն դեպքում Նարեկը հասկացան, քիչ է ժամանակ անցկացնում ես այնքան ենք շեշտում։ Այդ դրա համար էլ քիչ է։ Հատուկ ամենասկանդալային պահն է, չէ՞։ Բանից գործի չի գնում։ Գործի չի գնում, բանդելու չի գնում։ Դու ինչով ես բարվում։ Մի քանի օր գործի չեր գնում։ Չեր գնում, իսկ լավ է Գերմանիայում, Մարկ։ Հա։ Ապրես, դու պատմեք մի փոքր, ինչով եք զբաղվում եւ ինչ մասնագիտություն։ Իմ պատմությունը շատ անհավանական կթվա։ Ես մասնագիտությամբ լեզվաբան, լրագրող եմ, երկու մասնագիտություն ունեմ։ Կբերես M&M-ը։ Բայց քիչ էի ասում։ Որ այսօր բացահայտումները երեք օր այտենց։ Այսօր բավական հետաքրքիր բացահայտում ենք անում Մարկարյանների ընտանիքում։ Մի որոշ ժամանակ աշխատել եմ որպես լրագրող, հոդվածներ եմ գրել տարբեր կայքերի համար։ Կոսմոպոլիտան։ Եվ հետո անցել եմ աշխատանքի ոստիկանությունում եւ 7 տարի աշխատել եմ ոստիկանությունում, որից հետո հասկացա, որ անհամատեղելի է երեխայի հետ այդ գրաֆիկը, ու ուզում եմ ավելի ազատ գրաֆիկով աշխատանք եւ սովորեցի social media marketing, եւ հիմա զբաղվում եմ SMM-ով, Instagram-ն է իմ հիմնական աշխատանքը, այո։ Եվ կողքից սկզբում թվում էր, որ շատ հեշտ է լինելու, որովհետև դու տանն ես ու անընդհատ բանից ես աշխատում, բայց իրականում շատ դժվար է երեխային, ում արգելում են հեռախոսներ, տանը գաջետներ, իսկ մենք ինքը չի հասկանում, որ դա աշխատանք է, մենք չենք զբաղվում, ու ես դա անում եմ իմ քնի հաշվին, սպասում եմ ինքը քնում է, եւ ես արդեն սկսում եք աշխատել։ Սկսում եմ աշխատել։ Իսկ հաջողվում է ձեր շատ լայքեր ապահովել, էջ ակտիվացնել, ինչպես է ձեզ մտածվում աշխատել։ Այո, ես նախ այն սկզբունքով եմ առաջնորդվում, որ պետք է, եթե ուզում ես գումար աշխատես, պետք է գումարներ դնես, բոլոր հայտնի դասընթացները անցնում եմ, եթե մի հատ ամերիկյան կամ հայկական ինչ-որ հայտնի դասընթաց կա, ես ուրեմն այդ դասընթացը անցնում եմ, անընդհատ գիտելիքներ սարմացնում եմ, այո։ Իդեպ, Մաշա, եթե այստեղ նույնիսկ մի փոքր կողքից թափթփենք, այսպես ասած, ABC մակրոխ միջոցները հրաշք են այս առումով, որովհետև մեր կաթիլը բավական է, որպեսզի կարգի բերենք խոհանոցը, եւ Նարեկ, պատմեք մի փոքր ձեր, ասա, մեր ավանդական հարցերից է ձեր տատիկի պատրաստած ճաշը, որը դուք շատ սիրում եք, ու դա ձեր sense մինչև հիմա ձեր հիշողությունների մեջ է։ Ամեն ինչ շատ համերգում, բայց մի բան, որ հիմա շատ բազային բան եմ ասում, մի բան, որ Մարկն էլ գիտի այդ աստիճանի բաներ, տատիկի մեթոդով ձվածեղը
Շատ լավն է։ Հա, այնու ինքը անձամ չի հանդիպել իմ տատին, բայց այդ ձևով որ սարքել եմ ինքը բոլոր ձվածներից դանակներ, բայց տատի ձեռը ինչին կպնում էր, լիներ դա չինեմ խաչապուրի, տոլմա։ Տատիները ունեն, չէ՞, ճարկությունը, ասենց մի տեսակ նենց են սարքում ամեն ինչ համով է լինում։ Եվ ո՞րն է այդ ձևը ձվածեղի։ Իմաստը այն է, որ ինքը կարակով է, ու իմաստը այն է, որ իրան անընդհատ խառնում է, այսինքն պարզ չկա, որ չես խառնում, շատ բազային բան է, շատ արագ բանով, հա, բայց համով շատ տարբերվում է, ու ինձ թվում է մեկ է գաղտնիք ընդրանում էր, որ ինքը այսինքն այդ կացան էր հատուկ, մի հատ ինձ թվում է ալյումիներ, թե ինչ էր, չգիտեմ, այդ էլ էր դից մի քիչ համ տալիս իրա։ Մաշա, ձեր հիշողությունների մեջ հետաքրքիր ինչ է տպավորվել։ Տատիկի պատրաստած։ Իմ մի տատիկս ապրում է Ռուսաստանում, իմ մանկությունը այնտեղ էր անցնում, իդեպ ես մենակ գնում էի համառային արձակուրդներից տատիկիս պապիկիս տուն, և տատիկս տենց ռուսական պիլմենի, վարենիկի, պերաշկիներ, տենց այդ բաներն եմ հիշողություններն է, որ է տպավորվել Կուլիբյակը սարքում է։ Իսկ Նարեկի տատիկի պահով ավելացնեմ, որ ամենաշատ պատմած, այսինքն բոլորս պատմում ենք, չէ՞, մեր ընկերներին, ինչ որ մեր տատիկներից, մեր մայրիկներից, բայց Նարեկը այդքան երբեք ինչ չի պատմել իր ծնողներ ոչ մեկից, ինչքան իր տատիկից։ Ինքն է մանկությունը տատիկի հետ անցկացրել շատ ու Մարկին էլ ինձ էլ շատ պատմել է ու մենք այդ տատիկին սիրում ենք, թեև չենք տեսել։ Ինչով ես այդքան սիրում Նարեկ, հետաքրքիր է։ Իդեպ ես էլ եմ տատիկի շատ ընկեր, ընկերական է շատ մեր հարաբերությունները։ Քանի թորը ունեցել։ 3 թորա ունեցել ու ինքը տենց ամեն ինչին մասնակցում էր, տենց միասին գնում էինք տենց բարեկամների տուն, միշտ տենց շատ ակտիվ էր իր այդ ու ինքը հեքիաթներ էր հորինում ու ինձ թվում է այդ ձեր հիշողությունը, բանը նախադրյալը, որ ինչ-որ սցենարիստական բաների իրանից է գալիս, որովհետև տենց մի քանի հատ հեքիաթ կար, որ հստակ մենակ մեր տատին գիտեր, իրա հորինածն է։ Իսկ այդ հեքիաթները իմա Մարկին պատմում է։ Հա, պատմել եմ ու տենց ինչ-որ բան մնաց էլի, որ կարելի է եւ քոնը հորինել, հա։ Այո, եւ հետո հորինեցիք արդեն ձեր հեքիաթները տարբեր հաղորդումներով։ Մարանիկ ընկերությունը առաջարկում է փաթեթավորված ձավարեղենի ավելի քան 40 տեսակ, որոնցում առկային ձավարեղենի ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ տեսակներ, նույնը կարող ենք ասել նաև համեմունքների մասին, ավանդական եւ մշտական կիրառվող, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին ներկայացված է մեր տաղավարում։ Ընկերությունը շուկայի առաջատարն է արտադրանքի բարձր որակի եւ որթեգրած աշխատանքային սկզբունքների շնորհիվ։ Ընտրյալ հատիկ Խամի Գաղտնիկ, Մարանիկ։ Դարարարամ, նրանք եկան։ Ահա, եւ ես հաճույքով համտեսելու եմ։ Դե կլասիկան մնում է կլասիկա։ Իսկ տապակած կարտոֆիլ ոնց որ չէ լինի խմորեղենների այս փանկեյքը, որ անհնար է ստիրել։ Ես այդ դիմի վրա չանես։ Այդ բանանը։ Տեսնենք զարդարելու համար ինչ է ձեզ պետք։ Դեռ չեմ վերջացրել։ Այդ ամենալավ կոմպլիմենտն է, որ կարա ինձ քո պատասխանը։ Բայց կարս ենեմ դեմսներով բերանը անես, այտենց ավելի շիրուն կլինի։ Լավ։ Բանանով կտրես, աչքերը անես։ Ահա։ Ես դեռ հատ հաղորդման եմ եկել, բերանս M&M-ից էին լցնում։ Երբ մարկի հետ ենք պատրաստում, երբեմն արջուկներ, այտենց ինչ որ պատկերներ ենք այո ստանում։ Մարկը շատ է սիրում։ Ես լավ միտք ունեմ, ուզում եմ անում եմ դի։ Ինչ ու՞մ։ Մի հատ ենեմ դեմ սիկտուր։ Հեսա քո ափսեի մեջ կանես, լավ։ Մաշա, կարող եք մեկնաբանել նորից բաղադրիչները շատ արագ եւ հիմա արդեն վերջնական տեսքը։ Երկու հատ ձու վերցրու դու։ Երկու ձու, մեկ երկու բաժակ կաթ, մեկ թեյ գտալ սոդա։ Յուղոտ կաթ, թե անի յուղոտ։ Յուղոտ, հնարավորին էս յուղոտ կաթ, շնորհակալություն դիպուկ հարցերի համար։ Սոդա, վանիլին, ալյուր, մինչև ստացվի թթվասերի խտության խմոր եւ երկու ճաշի գտալ ձետ։ Եվ վերջում մեզ հարկավոր է, որ սոուս անենք ու պատրաստ կլինենք։ Այո, սա կլասիկ տարբերակն է, կա M&M's եւ կակաո եւ կակաո։ Կակաո։ Սոուսը ես սովորաբար անում եմ թխկու օշարակ, ամենահամեղը ստացվում է թխկու օշարակով,
Բայց քանի որ հիմա չունեիք թխկոշարակ, սա կարամելային սոուս է, եւ բայց դեռ ֆանտազիան ես իրականում մեղրով եմ սիրում, նաեւ սիրում եմ մուրաբայով ազնվամորով առաջացավ։ Մարգ ջան, ինչ միտք առաջացավ։ Հենա քիսվի։ Ուզում ես նրան անես, հա։ Ստե աչքեր անենք։ Բիբեր անենք։ Հասկացա, բիբեր ես այդտեղ ուզում անել։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ։ Ես վերցնեմ, կարելի է արդեն փորձել։ Այո, իհարկե, սա կլասիկ է։ Սա կլասիկ դասական է։ Բայց բանանով փորձեք, կլասիկը բանանով է համեղը։ Ինչ լավ է, որ մեր ուժերը սա համեղ են։ Բայց դու չաղանաս սենց հաղորդումը։ Գիտես, ես այս հաղորդումը սկսել եմ, քշրվել է, սկսել առաջի եմ։ 68 կիլոգրամից դեռևս պահպանում եմ այդ քաշը։ Օկեյ։ Հուսով եմ դեռ կպահպանեմ, բայց ինձ թվում է, որ համեղ ուտում ես ու ախորժակով դա կմարսես ու ոչինչ չի լինի։ Այո, ես օրինակ միշտ համեղ ուտում եմ, երբեք չեմ գիրանում։ Այո, համեղ ուտելը։ Շնորհակալություն, Մաշա, համեղ պանքեյք մեզ համար պատրաստելու համար։ Եվ աղուհացով այսօր մենք դիմավորեցինք Նարեկին եւ իր գեղեցիկ ընտանիքին։ Եկեք ձեռքով անենք եւ հաջողություն ապտենք մեզ։ Հաջողություն, առավոտը անպայման փորձեք։